Երևանի պետական համալսարանի եվրոպական լեզուների եւ հաղորդակցության ֆակուլտետի միջմշակութային հաղորդակցության անգլերենի ամբիոնի եւ Multilingnet միջազգային ասոցիացիայի համագործակցության շրջանակում սույն թվականի մայիսի 24-ից 25-ը ԵՊՀ-ում անցկացվեց բազմալեզու եւ բազմամշակույթ կրթություն, քաղաքականություն եւ հմտություններ խորագրով միջազգային գիտաժողովը։ ԵՊՀ գիտական խորհրդի նիստերի դահլիճում մեկնարկած գիտաժողովին մասնակցում էին արտասահմանյան առաջատար բուհերի եւ գիտական հաստատությունների շուրջ 30 մասնագետներ։ Այս գիտաժողովում քննարկվելու են անգլերենը որպես օտար լեզու դասավանդելու ուրեմն խնդիրներ, ինչպես նաև բազմալեզու բազմամշակույթ հասարակություններում ազգային լեզուն ազգային ինքնությունը պահպանելու խնդիրներ։ Հայաստանի համար կարևոր կրթական քաղաքականություն է եւ պետք է լինի անգլերենի որպես օտար լեզվի ուսուցման որակի բարձրացումը, բայց դրա հետ միասին մենք նաեւ պիտի մշակենք այնպիսի խելամիտ քաղաքականություն, որպիսի մեր ազգային լեզուն, ազգային մշակույթը հնարավորինս զերծ մնա օտարալեզու, օտարամշակույթ տարերի ներթափանցումից։ Գիտաժողովի մասնակիցները քննարկեցին նաև ակադեմիական հաստատություններում բազմամշակույթ կրթության ճիշտ և խելամիտ քաղաքականություն վարելու, ինչպես նաև անգլերենի, որպես օտար լեզվի դասավանդման հիմնահարցերը։